Արոն Զուրաբյան, վաղը մարդին եք նա, ինչպես եք գնահատում գործի քննությունը ու հանրահավաք լինելու է թե ոչ? Գործի քննություն պետք է լինի, որ գնահատես. Գործը ըստ էության չի քննվում. Մարդի մեկի գործը, ինչքան էլ որ անպագորգոր հայտարարություններ արեցին, որ վերաբացում են, չգիտեմ, նորից տղամարդը խոստովեցին, որ պետք է սա սայլը տեղից շարժեն եւ այլն, եւ այլն, այս բոլորը դատարկություն է։ Իրականում շարունակում է նույն հին պարտական քաղաքականությունը, որը մենք ունենք 2008 թվականի մարտի 1-ից ի վեր։ Ինչ վերաբերում է վաղվա միջոցառմանը, եկեք ժամը 6-ին Ազատության հրապարակ, բոլորին հրավիրում ենք։ Սա գիտեք, շատ կարևոր միջոցառում է նաև այն իմաստով, որ իշխանությունները պետք է տեսնեն, որ այս ժողովուրդը չի հարմարվել այդ իրողության հետ, այս ժողովուրդը չի հաշտվել այդ ոչակերպության հետ, որ հայ ժողովուրդը պահանջում է, շարունակում է պահանջել ոչակերպության բացահայտումը բոլոր կատարողների և կազմակերպիչների պատժումը։ Եվ ես մեկ առիթով ասել եմ, հիմա էլ ուզում կրկնեմ, իրականում մեր այդ ավանդական դարձած երթերը, դրանք երթեն կամ ճանապարհեն դեպի արդարադատության վերականգնում, դեպի մեր մարդու կյանքի իրավունքի, ազատության, ազատասիրության, չգիտեմ, ժողովրդավարության մեր բոլոր իրավունքների վերականգնումը։ Պան Զուրաբյան, սա հեշտ բացահայտվող գործ է, 8 տարում 10 մարդասպաններից գոնե մեկը չի կանգնել դատարանի առջև։ Բայց երբ որ գործը պետք է բացահայտի նա, ով դա արել է, ինչ եք կարծում, դա հեշտ բացահայտվող գործ է, շատ հեշտ բացահայտվող գործ է, իրականում ընդամենը, դրա մասին ԵԽԽՎ-ն իր բանաձևերից մեկում գրել է, ընդամենը պետք է հետազոտել հրամանի շղթան, այդ մարդիկ հրամաններ են ստացել այդ ոստիկաներից, այդ կրակողներից ոչ ոք չի գործել առանց հրամանների, ընդամենը պետք է այդ հրամանների շղթան անցնել մինչև վերջ։ Եվ հասկանալի է, որ իշխանության են մարդիկ, ովքեր կանգնած են այդ հրամանների շղթայի այդ վերջում, նրանք թույլ չեն տա, որ քննությունը գոնե մեկ քայլ առաջ կատարի դեպի այդ ոտրագործության բացահայտումը։ Եվ օրենսդրական նախաձեռնության մասին Հայազգային կոնգրեսի, սա միայն հիշատակած զոհերի է, թե նաև քաղաքական ինչ-որ բաղադրիչունի պահանջում։ Դե ոնց, մենք դրանով ցանկանում ենք նախ արձանագրել արդեն գործում ունեցող ավանդույթը, դա իսկապես բազմազար երթեր են միշտ եղել մարդու մեկին, մարդիկ եկել են, իրենց հարգանքի տուրդ են մարդցել, ես բողոքն են հայտնել, իսկ սա գործություն ունի, սա ընդհանրապես պետք է պաշտոնականացնել, դարձել պետական նշվող օր, և երկրորդը, այո, սանով մենք ուզում ենք ասել, որ ժողովուրդը, հասարակությունը, մենք բոլորս չենք հաշտվում այս իրողության հետ, մենք մինչև վերջ պայքարելու ենք, և այո, այս օրը, ինչպես ունեցել է խորհրդանշական խորը իմաստ, դա շարունակելու է դա ունենալ, անգամ բացահայտումից հետո, որովհետև սա պետք է դառնա հիշեցում է բոլորիս, որ նման հանցագործությունները պատժվում են և երբեք չպետք է կրկնվեն, որովհետև սա բացառիկ բան է, սա առաջին անգամ էր հայոց պատմության մեջ, երբ որ իշխանությունը կրակում սեփական ժողովրդի վրա մահաբեր զենքով, սա ոչ մի ժողովուրդ չի կարող հենց այդպես, ինչ ասեմ, սա հետ չի կարող հաշտվել, ոչ մի ժողովուրդ նման իրողություն իրողության հետ չի կարող հաշտվել։ Եթե հանձնաժողովը անդրադառնալու տեղյակ է, նկատի ունեք պետաիրավական հանձնաժողովը, չեմ կարող ասել, դեռևս նման տեղեկություն չունենք։ Դուք դա ելեք, բայց շրջանառության մեջ, ճիշտ եմ։ Շրջանառության մեջ եմ, այո։